Այսօր մեր համար շատ հիանալի օր է, քանի որ նախաձեռնել ենք միան ծրագիր կարիքավոր մարդկանց կերակրելու։ Շատ շնորհակալ ենք Կաբինեքշն կազմակերպությանը և այն բոլոր հովանավորներին, ովքեր օգնում են, որպես մենք այս նպատակը, այս ծրագիրը կարողանանք իրագործել կարիքավոր մարդկանց համար։ Ծրագիրը հետևյալն է. ամեն շաբաթ մեկ անգամ մարդկանց կանչել, ովքեր որ կարիք ունեն ու իրանց հյուրասիրեն, որը իրականում շատ հիանալի ծրագիր է մեր քաղաքի համար, օգնությունը շատ-շատերի համար, որովհետև շատ մարդիկ իրականում ունին այս կերակրի կարիքը։ Փառք Աստծո ես ամենի համար, Թող Աստված օգնի ձեզ, բոլորիցս շատ շնորհակալ եմ, վստահ ենք ավելի ու ավելի այդ համագործակցությունը, որը տեղը դրել է մեր միջև, ավելի կօգնի, ավելի առաջ կտանի։ Աստված օգնի բոլորին։Ձեր տրամադրությունը
Shout la podcast. Norit, Hollandjai Gardin ek shobare gortsakan kazmakerputyan hovanavorutyam, zes berelen Garni Gegard, vorpisi zer ore shat gegetsik, zer tarinere stelavashka, sens burren antsni, vor duk ornvats hajogvats linek. Imatsek Azmat siruma zes bari akhorjak, shnorakalutyun bolor barerarnerin, pastor shnork khagahutyun e zer kyanqi vra. Misht espes ognek, markants vor gan u urakhanan Հայաստանի տեսարժան վայրերում լինեն ու մի կտոր լավ բան ուտեն։ Բարի ախորժակ։ Իրեն պատմություն ունի, խոժարը դեմքիս ամեն ծարդնիրը դարդնուժունի, ծերության է ոչ ոք ոչ մին։ Սամպես հապարակ եք ուրեն, ասատյորակ։ Ոնցած է տրամադրությունը։ Հավա, ինսկար արել ես։ Բարեկամ ապրենաս գերա աշխարի,
ցանոթված մեր պարտքը կանչում է Թող ամեն բան կանա ոտքը բարձրանա Աչքերի ածումն ու ցավը վերանա Թող հավաքվի երկինքը որ անհոգ ապրի մանկինքը Թող երբեք էլ չտեսնե արհավի Azadan kaçovu tayecan duho yeri tasardım.